Նարեկ Գրիգորյան, ձեր գրառմանը, թե 2021 թվականից առաջ ինչ եք արել, այս անգամ էլ կանդրադառնամ, մի բան էլ ասեմ։ Գեղարքունիքի մարզում 2020 թվականին Ճամբարակ առողջության կենտրոնը եւ Արթենիսի հիվանդանոցը Տաշիր բարեգործական հիմնադրամից աջակցություն է ստացել, ֆինանսական աջակցություն։ Անկեղծ ասած, մյուսը չէի ուզի ասեմ, բայց ասեմ, որ սենց սղացնելու էլ տեղ չունենաք։ 44 օրյա պատերազմից հետո մեր եղբայրներ, մեր զոհված եղբայրների, մեր հերոսների 309 ընտանիքի էլեկտրաէներգիայի վճարը այդ ընտանիքների փոխարեն վճարել է Սամվել Կարապետյանը իր միջոցներից։ Նարեկ Գրիգորյան, էլ սղացնելու տեղ չկա։ Սպասելու ենք ձեր 8 ներողությանը Սամվել Կարապետյանին։ Մերսի։